Botti. Scas? Sorom Varchape. Naporoshvat Kasman, Hayastani Hanrapetutyan Zirvat Ujeri Kazmavorman, 31-rd Paretatsin Nirvat Mijotsarman Patrast e. Zirvat Ujeri Kazmavor Shtapet Geramayor Asaryan. Ներս բերել Հայաստանի Հանրապետության պետական, զինված ուժերի մարտական և հայոց բանակի պահապան Սուրբ Աշոտ Երկաթ դրոշները։ Հայաստանի Հանրապետության մեծարգով վարչապետ, անվտանգության խորհրդի հարգելի անդամներ, պատգամավորներ, գեներալներ, սպաներ, ներկաներ, այսօր Հայաստանի Հանրապետության բանակի 31-րդ տարեդարձն է։ Մինչ ելույթը սկսելը խնդրում եմ մեկ րոպե լռությամբ հարգել հունվարի 19-ի ողբերգական իրադարձության հետևանքով նահատակված մեր զինվորների հիշատակ։ Շնորհակալություն։ Ես իմ խորին ցավակցությունն եմ ուզում հղել հունվարի 19-ի դեպքերի բերումով զոհված մեր զինծառայողների հարազատներին, զինակից ընկերներին, և ասել, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերում անտարբերությունը, խնդիրներին մատերի արանքով նայելը և անկարգապահությունը տեղ ունենալ չի կարող։ Այն այլևս աններելի է և յուրաքանչյուրիս անելիքն է հետևություններ անել այս իրադարձություններից և խմբագրել մեր անելիքները և կատարել մեր պարտականությունները։ Հունվարի 28-ը ինձ համար որպես պաշտպանության նախարար ոչ միայն բանակի տոնն է, այլև նախորդ տարին կատարած աշխատանքի արվացի, չարվացի գնահատականի օրն է։ Այն մի կարևոր փուլ է, երբ ամենքս մեզ հարց տալիս, պիտի վստահ լինենք, որ մեր պարտականություններում թերանալիս անգամ մեղավորության բաժին չենք ունեցել, բայց փաստ է, որ 2022 թվականը, որքան էլ մեր տքնաջան աշխատանքի արդյունքում որոշակի հաջողություններ է արձանագրել, ակնհայտ է, որ կան բազում թերացումներ, և այդ բազում խնդիրների հետ մենք առերեսվելու, այնի գիտություն ընդունելու և սխալները չկրկնելու պարտավորություն ունենք։ Ես վստահ եմ, որ 22 թվականը բարեփոխումների տարի լինելուց զատ էապես փոխել է նաև մթնոլորտը մեր զինված ուժերում։ Գուցե դա բավարար չէ, գուցե տեսանելի չէ և հանրության պահանջը ակնկալիքը գուցե թվանիրական կամ մեր ուժերից վեր, բայց մեր պարտավորությունն է այդ ակնկալիքը ամբողջությամբ բավարարել։ Ես ուզում եմ նաև անդրադարձ կատարել 2022 թվականի սեպտեմբերյան դեպքերին, որտեղ մեր զինված ուժերը հնարավորության սահմաններում և երբեմն նաև մեր շատ զինակից ընկերներ, զինվորներ
գործընկերներ դրսևորել են խիզախություն, կամք, սա մեր պատասխանատվությունն է, եւ Հայաստանի տարածքային ամբողջականությունը պաշտպանելը յուրաքանչյուրի սպարտքն է, զինված ուժերի յուրաքանչյուր սպայի եւ հայրենիքի յուրաքանչյուր զինվորի։ Այո, մենք 22 թվականի սեպտեմբերին, նաեւ 20 թվականի պատերազմից հետո ցույց տվեցինք, որ հայ զինվորը, Հայաստանի Հանրապետության զինված ուժերը կանգնած են մեր սահմանին եւ պաշտպանելու են ամեն գնով, կյանքի գնով Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը։ Սա իհարկե առաջին քայլն է, նշույլն է առ այն, որ մեր ողնաշարը շտկման ճանապարհին է, բայց նաև այն բավարար չէ, եւ 2023 թվականը ինձ համար որպես պաշտպանության նախարար, որպես գերատեսչության պատասխանատու ձեր առաջ, պարոն վարչապետ, ձեր առաջ նաև պարտավորության ստանձնում է, որ 2023-ը պետք է դառնա սխալների խմբագրման, անհնարին է իրականություն դարձնելու ջանքերով մեր ողնաշարը շտկելու տարի։ Այլ ճանապարհ չկա, մենք պետք է պատրաստ լինենք յուրաքանչյուրը, ով կրում է ուսադիր, ով չի կրում, բայց յուրաքանչյուր պահի պատրաստ է զորակոչվել մեր շարքերը, պետք է պատրաստ լինի անմնացորդ նվիրել իր կյանքը հանուն հայրենիքի։ Բայց իհարկե ավելի լավ է 2023-ը նաև դարձնել ոչ միայն դիմադրելու ու դիմակայելու տարի, այլև այն դարձնել մտածելու, խելամիտ ու հնարամիտ լինելու տարի։ Մեր տարածքային ամբողջականության պաշտպանության գրավականը պետք է լինի մեր խելամտությունը եւ իհարկե անմնացորդ կամքը։ Ես ուզում եմ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի յուրաքանչյուր սպայի աչքերում տեսնել ավյուն, տեսնել ցանկություն, պայծառ հայացք, որը միտված է մեր երկրի պաշտպանունակությունը օր առաջ ավելի ամուր, ավելի լավը դարձնելու։ Հայոց բանակի դերը, հայ զինվորի դերն ու կոչումը մեր պետականության հարատևությունն ու ամրությունը պաշտպանելն է։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը մշտապես պիտի լինեն մեր պետականության ապավենը եւ մեր պետականության հարատևման հիմնական գրավականը։ Ես խոսեցի խնդիրների մասին, բայց նաեւ ուզում եմ, որ այդ խնդիրները մեզ համար դառնան նաև 2023 թվականի համար ուղերձ։ 2022-ին մենք մի շարք բարեփոխումներ ենք իրականացրել, որոնց տեղայնացումը պետք է տեղի ունենա 2023 թվականին։ Դա կախված է ամենքի ճանկերից։ 2022-ը, գիտեք, նաև եղել է հնարավորությունների տարի։ 2023-ը իր հերթին լինելու է նպատակ ունեցող, տեսլական ունեցող զինվորականի համար վերելքի ու հնարավորության տարի։ Սահմանափակ ու լճացած գործընկերների համար այն պետք է լինի բանակին զինված ուժերին հաջողություն մաղթելու տարի։ Ես ուզում եմ ամեն մեկս մեզ համար հետևություն անենք մեր արածի ու չարածի։ 20 թվականի պատերազմի հետևանքները որքան էլ որ փորձել ենք երկու տարիների ընթացքում չեզոքացնել, ցավոք այն շարունակում է իր հետևանքները ունենալ յուրաքանչյուրիս վրա։ 2023-ը պետք է մեզ համար դառնա նոր սկզբի տարի, վերընձյուղման տարի եւ ողնաշարի շտկման տարի։ Ես ուզում եմ բոլորիս համար նոր դևիզ դառնա անխոճ աշխատանքը, քրտնաջան աշխատանքը, եւ որ ամենքից նպատակը լինի մեկը՝ օր առաջ ավելի ամուր դարձնել
Հայաստանի Հանրապետության սահմանը եւ տարածքային ամբողջականությունը։ Շնորհավորում եմ բոլորիս Հայոց բանակի 31-րդ տարեդարձի կապակցությամբ։ Ուզում եմ մաղթել հաջողություն բոլոր զինվորականներին այս բարդ ու պատասխանատու դերակատարման մեջ։ Ես ուզում եմ ձեզ ավյուն, կորով եւ հայրենիքին անմնացորդ ծառայելու կամք ցանկանալ։ Շնորհակալ եմ, շնորհավորում եմ բոլորիս։ Պաշտպանության հարգելի նախարար, Պաշտպանության նախարարի առաջին տեղակալ գլխավոր շտաբի պետ, անվտանգության խորհրդի հարգելի անդամներ, պարոնակ գեներալներ եւ սպաներ, հարգելի ներկաներ, շնորհավորում եմ բոլորիս մեր բանակի ձևավորման 31-րդ տարեդարձի առիթով եւ ուզում եմ առաջին հերթին մեզ բոլորիս մաղթել կամք, որը հենված է իմացության վրա։ 31 տարիների պատմությունը վերլուծելով մենք պետք է արձանագրենք հետևյալը, որ բանակի եւ պետության որակական կապը շատ ուղիղ է եւ այս կապը մեզ պիտի պարտադրի, որպեսի բանակի եւ պետության որակի զարգացումը մեր ամենօրյա աշխատանքն է, բայց սրա համար մենք պետք է առերեսվենք խնդիրներին։ Գիտեք, երբեմն հաճախ ու շատերին թվում է, թե մենք լրիվությամբ խորացել ենք պրոբլեմների մեջ։ Իրականությունը այդպես չի, քանի դեռ եթե նույնիսկ մենք խորացել ենք այդ պրոբլեմների մեջ, չենք առերեսվել այդ պրոբլեմներին։ Եվ ես կարծում եմ, որ մենք հենց այստեղից պետք է սկսենք, որովհետև մեր բոլոր գործողությունները պետք է հիմնված լինեն իմացողության եւ ճանաչողության վրա։ Մենք պետք է ճանաչենք մեր խնդիրների, մեր բոլոր ձախողումների եւ մեր բոլոր հաջողությունների էություն։ Այս առումով ուզում եմ ընդգծել եւ նաեւ կիսել ձեզ հետ մեր մտքերի ընթացքը։ Բանակը առաջին հերթին հենված է սպայի ինստիտուտի վրա։ Եվ մենք պետք է արձանագրենք մի բան, որ սպայական կոչման եւ սպայական աշխատանքի վարկը պետության անվտանգության խնդիր է։ Սպան չի կարող չապահովել սեփական ընտանիքի բարեկեցություն։ Սա պետք է լինի մեր ամենակարևոր արձանագրում, որովհետև սպան պետության հենասյունն է։ Ընդ որում, բանակի սպան, հատուկ ծառայությունների սպան, ոստիկանության սպան, եւ այստեղից են, որ սկսում են մեր բոլոր պրոբլեմները, որովհետև մեզ թվացել է, թե մենք կարող ենք ապահովել պետության անվտանգություն սպային մղելով յոլա գնալու դաշտ եւ յոլա գնալու հարթություն։ Հայաստանի Հանրապետությունում սպայի ընտանիքը պետք է լինի բարեկեցիկ։ Սա է մեր մարտավարական նպատակը եւ ես խնդրով ենք մենք առաջնորդվելու, բայց սպա լինելը պետք է նշանակի առանձնահատուկ որակների կրում, սպա լինելը պետք է լինի առանձնահատուկ առաքելության գիտակցում եւ պրոֆեսիոնալ մասնագիտական առանձնահատուկ հմտությունների իմացություն։ Եվ այս երկու իրողությունները պետք է սերտորեն կապված լինեն իրար հետ եւ մենք զինված ուժերի բարեփոխումների համատեքստում հենց այս բանաձևն ենք դնում։ Սպայի պրոֆեսիոնալ իմացությունը, հմտությունը եւ նրա ընտանիքի բարեկեցությունը, սկսած սոցիալական երաշխիքների համակարգը, սկսած բնակարանային ապահովություն, շարունակած նրանց ընտանիքի անդամների, երեխաների կրթության հնարավորություններ։ Որտեղ մենք պետք է հասկանանք, երբ որ մարդը ծառայում է հայրենիքին սպայի կարգավիճակում,
Նա սովորականից ավելի պակաս ժամանակ է տրամադրում իր ընտանիքին։ Եվ մենք պետք է առերեսվենք այս պրոբլեմների հետ, եւ մենք պետք է այնպես անենք, որ այս իրողությունը նեգատիվ ազդեցություն չունենա ընտանիքի բարեկեցության եւ երեխաների հետագա ճակատագրի կրթության հարցերում։ Եվ պետությունը այստեղ պետք է կանգնած լինի սպայի կողքին։ Կրկնում եմ, միևնույն ժամանակ որևէ կոմպրոմիսի չգնալով սպայի որակական հատկանիշների առումով։ Հաջորդը զինվորին պրոֆեսիոնալ կարողությունները եւ հմտությունները են, եւ այստեղ նույնպես ըստ էության նույն չափանիշները պիտի գործեն մի փոքր այլ հարթության մեջ։ Եվ մենք կարծում ենք, որ այն գործընթացը, որ սկսել ենք զինված ուժերում, այդ գործընթացը պիտի բերի մեր խնդիրների կատարմանը։ Եվ ընդհանուր առմամբ պիտի արձանագրեմ, որ զինվորական ծառայությունը իհարկե առաջին հերթին կարգապահություն է, ինձնից սկսած եւ բոլորովս ավարտած։ Մենք պետք է հայրենասիրության մեր մոդելի մասին մտածենք։ Մենք պետք է ի վերջո հրաժարվենք կենացային հայրենասիրություններից, երբ որ ճառերը եւ իրականությունը կիլոմետրերով շեղված են իրարից։ Այսօր էլ մենք բախվում ենք այդ խնդրի հետ։ Եվ սա այն ֆունդամենտալ պրոբլեմներից է, որը մենք պետք է ի վերջո կարողանանք լուծել։ Հաջորդ խնդիրը, որ ես ուզում եմ ընդգծել, եւ նաեւ դահլիճում ներկա են կին զինծառայողներ, ես ուզում եմ նախ առանձնահատուկ ընդգծել նրանց ծառայությունը եւ ներկայությունը, եւ մենք զինված ուժերում կանանց ներգրավվածության աստիճանը պետք է մեծացնենք, այդ թվում եւ առավելևս մարտական ծառայության ոլորտում, եւ սա զինված ուժերի բարեփոխումների մեր հաջորդ կարևոր ուղղությունն է։ Նաեւ մեր մեծագույն պրոբլեմներից մեկը ըստ էության եղել է նա, որ մենք չենք ընկալել, որ բանակը ինքնին անվտանգության ապահովման գործում չի կարող միայնակ իրագործել այդ խնդիրը, եթե չունի շարունակություն։ Եվ ես առումով ուզում եմ ընդգծել այն բարեփոխումները, որ մենք հիմա նախաձեռնել ենք պահեստազորի կառավարման կամ պատրաստության առումով։ Եվ մի քանի անգամ խորհրդակցություններ ունեցել ենք, եւ ես ընդգծել եմ, որ այն մարտունակությունը, որ մենք ունենք բանակում զինծառայողների շրջանում, պետք է, այսպես ասած, արտապատվիրակենք, փոխանցենք պահեստազորին, իսկ բանակում զինծառայության մեջ գտնվող սպաների եւ զինծառայողների մարտունակությունը պիտի լինի նոր որակի, որը շատ դեպքերում մեզ նույնիսկ անծանոթ է։ Մենք այս խնդիրները լուծելու պարագայում է, որ ունենանք նոր իրավիճակ, եւ մենք հետեւականորեն պետք է գնանք այս ճանապարհը։ Ուզում եմ առանձնահատուկ ընդգծել նաեւ աշխարազորի կայացումը որպես ինստիտուտ։ Նաեւ հիմա շատ տարածված է, եւ դա վատ չի, նաեւ մեզ այս օրերին օգնում են կամավորներ, տարբեր կազմակերպություններ, եւ ես ուզում եմ շնորհակալություն հայտնել նրանց դրա համար, բայց մյուս կողմից պետք է ընդգծեմ, որ երկրում չեն կարող լինել բանակներ, երկրում կարող է լինել բանակ, եւ բոլոր նրանք, ովքեր այս կարգի ծառայություն են մատուցում եւ ինչի համար մենք շնորհակալ ենք, պետք է միանշանակորեն եւ աներկված տեղավորվեն հրամանատարական ուղղահայացի մեջ, եւ այդտեղ որևէ այլ ընտրանք եւ որևէ կոմպրոմիս լինել չի կարող, եւ ուզում եմ, որ մենք շատ հստակ գիտակցենք։ Բայց բանակը նաեւ գործում է ըստ այն հնարավորությունների, որը ստեղծում է տնտեսությունը։ Եվ ես այստեղ էլ ուզում եմ մենք կապը տեսնենք, որովհետեւ մենք բանակում բարեփոխումներ, սպառազինության ձեռբերումներ իրականացնում ենք այնքանով, ինչքանով որ դրա հնարավորություն տալիս է պետական բյուջեն, իսկ պետական բյուջեն գեներացվում է տնտեսվարողների գործունեության և նրանց կողմից վճարվող հարկերի հաշվին։ Եվ
2023 թվականին մենք 2018 թվականի համեմատությամբ 113%-ով պաշտպանական ծախսերը ավելացրել ենք։ Այդ ծախսերի մի մասը գնալու է զինծառայողների սոցիալական ապահովությանը, աշխատավարձերի բարձրացմանը, մյուս մասը սպառազինության և տեխնիկայի ձեռքբերումներին, մյուս մասը ինժեներական աշխատանքներին և այլն, և այսպես շարունակ։ Եվ ես ուզում եմ նաև այս դահլիճում շնորհակալություն հայտնել բոլոր այն մարդկանց, ովքեր տնտեսական գործունեություն են ծավալում և օրենքով սահմանված կարգով հարկեր են վճարում պետությանը և անվտանգության ոլորտում ընդհանրապես շատ կարևոր է, որ այդ թվում անվտանգության ոլորտում մենք կարողանանք փոխել հարկ վճարելու ընկալում մարդկանց կողմից, որովհետև էլի ու էլի կրկնում եմ, սխալ է այն ընկալումը, թե պետությունը մարդկանցից վերցնում է այդ գումարը հարկի տեսքով, ոչ, երբ որ մարդը քաղաքացին հարկ է վճարում, նա իր աջ գրպանից գումարը տեղափոխում է ձախ գրպան կամ հակառակը, որովհետև վճարված հարկերի հաշվին է ապահովում երկրի անվտանգությունը, կառուցվում ճանապարհներ, դպրոցներ և այլն, և այսպես շարունակ։ Ոչ ոք ինքը իր համար ճանապարհ չի կառուցելու, ոչ ոք ինքը իր համար անվտանգություն չի ապահովելու, ոչ ոք ինքը իր համար իրավակարգ չի ապահովելու, և այս առումով կարծում եմ շատ կարևոր է այս հարաբերությունների ճիշտ կառուցումը առաջին հերթին գաղափարական հարթության վրա։ Մեզ անհրաժեշտ է ուժեղ և պրոֆեսիոնալ բանակ, ուժեղ հոգով, ուժեղ իմացությամբ, ուժեղ ինտելեկտով, ուժեղ բասկով, ուժեղ ժամանակակից տեխնոլոգիաներին տիրապետելով, բայց էլի ուզում եմ կրկնել, որ բանակը մեզ անհրաժեշտ է ոչ թե պատերազմի, այլ խաղաղության համար, որովհետև զինված ուժերի բարեփոխումները առաջին հերթին մեզ համար կարևոր է կառավարության որդեգրած խաղաղության օրակարգը առաջ մղելու համար։ Մենք չպետք է շեղվենք այդ օրակարգից և պետք է հետևականորեն առաջ մղենք խաղաղության օրակարգը։ Եվ ի վերջո ուզում եմ մեր բոլոր սպաներին, գեներալներին, զինվորներին, շարքայիններին, քաղաքացիական ծառայողներին, ովքեր ազնիվ և ազնվեր ծառայություն են մատուցում հայրենիքին, բոլորիդ շնորհակալություն հայտնել այդ առիթով։ Մենք շատ դժվար ճանապարհ ենք անցնում և ինչպես կանցնենք այդ ճանապարհը կախված է մեզնից, բացառապես մեզնից և մեր կամքից, մեր հավատից, մեր նվիրումից, մեր ազնվությունից։ Ես բոլորիս հաջողություն եմ մաղթում և կրկին շնորհակալություն եմ հայտնում բոլոր այն մարդկանց, ովքեր ծառայում են ոչ միայն և ոչ այնքան գործի աշխատանքի բերումով, այլ նաև հոգու, սրտի, հավատի և առաքելության գիտակցության բոլորով։ Շնորհակալ եմ բոլորիցդ և շնորհավորում եմ մեզ բոլորիս Հայկական բանակի 31-րդ տարեդարձի առիթով։
պետական, զինված ուժերի մարտական և հայոց բանակի պահապան Սուրբ Աշոտ Երկաթ դրոշները։